Ինչու է Մանչեսթերը ցուցադրում նման դժգույն ֆուտբոլ։ Ինչ է կատարվում երբեմնի հզոր ակումբի հետ։ Ինչու մարզիչներից եւ ոչ ոքին չի հաջողվում մարտունակ թիմ կառուցել։ Յունայթեդի պես հզոր կազմ ունեցող ակումբը իրավունք ունի ցուցադրել նման պրիմիտիվ եւ տխուր ֆուտբոլ։ Կարծում եմ Մանչեսթերում ստեղծված իրավիճակը անհանգստացնում է բոլոր հայերին։ Եվ հավատացեք, իրոք մտահոգվելու առիթ կա։ Ու խնդիրը արդյունքի մեջ չէ։ Պրոբլեմը կայանում է նրանում, որ մանկունյանցիները ուղղակի չեն կարողանում նորմալ ֆուտբոլ խաղալ։ Մանչեսթերում պետք է ռադիկալ փոփոխություններ կատարել։ Տրանսֆերային հեղափոխություն է հարկավոր։ Մոտակա օպեների ընթացքում կփորձենք հասկանալ, թե արդյոք որ ֆուտբոլիստը կուժեղացնի թիմի կազմը, ում պետք է գնեն ամռանը ղեկավարները, որպեսզի թիմը սկսի ավելի կրեատիվ գործել, որպեսզի ձևավորվի խաղային հստակ ձեռագիր։ Կներկայացնենք 5 խաղացողի եւ 1 մարզչի, ովքեր ունակ են փոխել Մանչեսթերում ամեն ինչ։ 5 ֆուտբոլիստ, մի քանի ելք։ Ինտերֆուտբոլ հաղորդաշարին աջակցելու համար շնորհակալություն ենք հայտնում Եվրոֆուտբոլ բուկմեկերական ընկերությանը, որի նորացված կայքում կարող եք կատարել ցանկացած ճաշակի ու յուրաքանչյուր նախասիրության խաղադրույքներ։ Ամեն ինչ պետք է լինի պարզ և ընկալելի։ Միացեք ստորև տեղադրված հղման միջոցով։ Եվրոֆուտբոլ, խաղա քո դաշտում։ Իրականում շատ տհաճ է դիտել, թե ինչպես են մանկունյանցիները տանջվում խաղադաշտում։ Սա ֆուտբոլ անվանել չի կարելի։ Ստեղծագործ խաղը գտնվում է զրոյական մակարդակի վրա։ Ընդհանրապես կան օթային անիմաստ փոխանցումներ։ Մանչեսթերը չգիտի, թե ինչ է նշանակում դիրքային հարձակում։ Միայն Լյուկ Շոուն Էվերտոնի դեմ խաղում կատարեց 6-7 անիմաստ օթային փոխանցում։ Խաղացողների 97%-ն էլ բացարձակ չի համապատասխանում թիմի ամբիցիաներին։ Եթե դիտեք այս դրվագները, կնկատեք, որ ֆուտբոլիստները հարձակման ժամանակ գրեթե չեն տեղաշարժվում։ Եվ սա իհարկե մարզ չի մեղավորությունն է։ Մարզիչ, ով այդպես էլ չկարողացավ դիրքային ֆուտբոլ կառուցել։ Հիմա ինչ վերաբերվում է Հենոին, քանի որ Մխիթարյանը մեր հայրենակիցն է, ակամայից յուրաքանչյուրիս մոտ սպասելիքները նրանից շատանում են։ Համաձայն եմ, Հենոն վերջին խաղերում մեղմասած չի փայլում, սակայն չէ որ վատ են հանդես գալիս գրեթե բոլորը։ Ժոզեն չի հասկանում, որ չի կարելի ֆուտբոլիստին մեղադրանք ներկայացնել լրագրողների կամ հանրության միջոցով։ Սա տղամարդուն այնքան էլ վայել չէ։ Հավատացեք, ավելի ճիշտ կլիներ, եթե պորտուգալացին այս մասին Հենոին ասեր առանձին, բոլորի աչքերից հեռու։ Վստահ եմ, որ այդ ժամանակ մեր կիսապաշտպանը ավելի կմոտիվացվեր։ Իսկ ինչ վերաբերվում է զուտ ֆուտբոլին, ասեմ, որ ընդհանրապես Ժոզեն շատ պրիմիտիվ է խաղում, բայց չէ որ բոլորս էլ հիշում ենք, թե ինչքան կրեատիվ էր գործում Մանչեսթերը, երբ ասպարեզային դուրս գալիս Մխիթարյանը մատանու Մարսիալը։ Փաստորեն այս երիակը բավականին կարճ կյանք ունեցավ, ու տվյալ խնդրի մասին մատնանշում ենք ոչ թե մենք, այլ մեծն Սեր Ալեքսը, իսկ շոտլանդացին ֆուտբոլից հոլավ է հասկանում։ Պոգբայի տեղափոխությունը արդեն հիմա կարելի է համարել սեզոնի ամենաձախողված տրանսֆերներից մեկը։ Այս մատերիալից հրաժարվել է հարկավոր, պետք են նոր ու ավելի բարձրակար խաղացողներ։ Անհրաժեշտ է նաև փոխել մարզիչին, փոխել ու ազատել խաղացողներին գնդակը տուգանային հրապարակ կախելու հիվանդությունից։ Իսկ մենք ծիծաղում ենք Մոեսի ու Վանգալի վրա, ակնթարթներ հետո կներկայացնենք փրկության մի քանի եղանակ։ Լուրջ տրանսֆերներ են հարկավոր։ Օրինակ, կարելի է ազատվել Լինգարդից ու նրա փոխարեն թիմ հրավիրել Յուվեի առաջատար Պաուլո Դիբալային։ Հարկավոր է փոխել խաղային ոճը, պետք է մտածել դիրքային հարձակումները ուժեղացնելու մասին։ Իսկ այս գործոնում Դիբալան ուղղակի գտած ֆուտբոլիստ է։ Ինչ առավելություններ կտա հարձակվողը Մանչեսթերի պրիմիտիվ խաղին։ Առաջին հերթին Պաուլոն կարողանում է կոմբինացիաները ղեկավարել դաշտի խորքից, ու կապ չունի հանդես կգա վինգերի, թե ասենք ենթահարձակվողի դիրքում։ Այս մարդը անընդհատ տեղաշարժվում է ու փնտրում է ազատ գոտիներ։ Անգամ երբ մրցակիցը կիրառում է ավտոբուսային մարտավարություն, Դիբալան իր փայլը չի կորցնում։ Տեխնիկայի ու ճարպիկ լինելու հաշվին նա կարողանում է ճեղքել անգամ ամենաանանցանելի պաշտպանությունը։ Բազմակողմանի զարգացած ֆուտբոլիստ է, եւ իր խաղային զինանոցում ունի տարատեսակ հատկություններ։ Ունակ է եւ արագություն բացել, եւ ճշգրիտ փոխանցումներ կատարել, եւ որ ամենակարևորն է, կարողանում է նեղ պահերին խաղը իր վրա վերցնել։ Նման ինտելեկտով ֆուտբոլիստի կարիք Մանչեսթերը շատ ունի, ու հետո չմոռանանք արգենտինացու կախարդական զախվոտքի եւ ունիվերսալ լինելու մասին։ Հենան ու Դիբալան միասին կարող են սարեր շուրտալ։ Նրանք անընդհատ կփոխվեն դիրքերով ու կլրացնեն միմյանց, հատկապես եթե լուրջ օգնություն ստանան հենակետային գոտուց։ Մխիթարյան, Դիբալա, Մատա, նրանց կանգնեցնելը շատ բարդ կլինի։ Դա
տարբերակ համար երկրորդ Անտուան Գրիսմանն է։ Իրականում շատ բարդ կլինի հավակնել այս խաղացողին, եթե Մանչեսթերը Չեմպիոնների լիգայի ուղեկից չնվաճի, բայց ամեն դեպքում առանց լուրջ տրանսֆերների United Grand Ակումբը կմեռնի։ Իրականում այս ֆուտբոլիստը թույլ կողմեր գրեթե չունի, բավականին արագավազ է ու մանևրելու հաշվին կարողանում է փրկել անգամ ամենակործանված գրողները, այսինքն այն կոմբինացիաները, որոնք իրականում թերի են, Գրիսմանը կարողանում է իդեալական դարձնել։ Ի տարբերություն Դիբալայի, ֆրանսիացին այդքան հաճախ չի նահանջում ու հիմնականում գրոհում է ենթահարձակվողի դիրքից, այսինքն Գրիսմանը կոպիտ ասած առաջ քաշված սթրայքերի հենարանն է, նրանից գնդակը խլելը շատ բարդ է ու ավելի բարդ է դիմակայել ֆրանսիացու ձախ ոտքով հարվածներին, ինչպես նաև Դիբալայի պես օգտակար է դիրքային հարձակումների ժամանակ։ Բազմաթիվ որակների կողքին այս ֆուտբոլիստը կարողանում է նաև պատասխանատու լինել ստանդարտ խաղարկումների համար, բացի դրանից շատ հաճախ հաջողության է հասնում հեռավոր դիրքերից հարվածներով և դա անում է բավականին գեղեցիկ ոճով։ Պատկերացնենք Գրիսմանին մի փոքր ձախ քաշված ենթահարձակվողի դիրքում, Անտուանը, Հենոն, Մատան կամ ենթադրյալ Մարսիալը թեթևություն կհաղորդեն Մանչեսթերի գրողներին, բացի դրանից Զլատանին գնդակներ կմատակարարեն, և որ ամենակարևորն է, հակախաղ կգտնեն ավտոբուսային մարտավարությունների դեմ։ Տարբերակ համար երրորդ Ալեքսիս Սանչես։ Հիմա Արսենալում բավականին անհասկանալի իրավիճակ է ստեղծվել, հայտնի չէ թե ինչ կլինի թիմի առաջատարների հետ։ Իրականում Ալեքսիս Սանչեսը Արսենալում իրեն երջանիկ չի զգում ու հիմա հասունացել է պահը, որ Մանչեսթերը իրոք կարող է խաղացողին իրեն ավանել։ Չիլիացին հիմնականում գրոհում է ձախ վինգերի կամ ավելի ճիշտ ձախ ենթահարձակվողի գոտուց։ Շեշտը կրկին դնենք դիրքային հարձակումների վրա, Սանչեսը այս ասպեկտում Դիբալայից ու Գրիսմանից կարող է ավելի պրոդուկտիվ լինել, միակ մինուսը այն է, որ Ալեքսիսը շատ հաճախ տարվում է անհատական խաղով, ուղղակի երբ հարձակվողը ասպարեզում է, մրցակից անընդհատ գտնվում է փշերի վրա, ունի ֆանտաստիկ դրիբլինգ, կարողանում է իր համար ազատ գոտիներ գտնել, ոչ ստանդարտ գործողությունների հաշվին չիլիացուն հաջողվում է կրեատիվ խաղ ապահովել, իսկ ստեղծագործ խաղի կարիք Մանչեսթերը այսօր շատ ունի։ Տեսեք, Ալեքսիսը գնդակը ստանում է խաղադաշտի ձախթևում, արագացումների և դրիբլինգի հաշվին շարժվում է կենտրոն, այնուհետև մտածում է արդեն հարվածելու կամ սուր փոխանցում կատարելու մասին ու գրեթե միշտ նման մոտեցումը պսակվում է հաջողությամբ։ Սանչեսը իրոք կարող է լավ համագործակցել Մխիթարյանի հետ, նա շատ է սիրում ստեղծագործ խաղացողներին, Մեզուտ Օզիլը ձեզ վառ օրինակ, Սանչեսը ձախից, Հենոն մեջտեղից, Մատանը աջից, բավականին խոստումնալից պատկեր։ Չորրորդ և հինգերորդ տարբերակները կարելի է ալտերնատիվ համարել։ Պիեր Էմերիկ Օբամեյանգ, գաբոնցին պետք է Մանչեսթերին անկախ Դիբալայի, Գրիսմանի կամ ասենք Սանչեսի տրանսֆերներից, այսինքն մեկը մյուսին չի խանգարում, այլ ընդհակառակը լրացնում է միմյանց։ Զլատանի ապագան Մանչեսթերում հարցականի տակ է, բացի դրանից Իբրահիմովիչը մեծանում է, խաղային խոտանն էլ շատանում, ֆանտազիստից զատ Էմյուն ունի նաև բարձրակարգ առաջ քաշված հարցակվողի կարիք, առանց ֆանտազիստի անիմաստ կլինի մտածել սթրայքերի մասին, հարցակվողը առանց խաղարկողի կորցնում է իր փայլը, արդյունքում էլ նվազում է նրա օգտակար գործողությունների գործակիցը։ Ինչևից է, տեսնենք թե ինչ առավելություններ կտա գաբոնցին խորտակվող Մանչեսթերին։ Նախ, եթե դու արագաշարժես, ապա անգլիական պրիմիեր լիգային մի քանի անգամ ավելի արագ կընտելանաս։ Իհարկե, Դորտմունդի հարձակվողը ավելի վտանգավոր է հակագրողների ժամանակ, սակայն ներկայիս Օբամեյանգը այլևս հինը չէ, հիմա նա ձեռք է բերել խաղային նոր որակներ, այդ հատկությունները թույլ են տալիս խաղացողին համարվել բարձրակարգ հարձակվող, ենթադրյալ 3 ֆանտազիստներից մեկը, և Օբամեյանգը հիմնովին կփոխի Մանչեսթերի հարձակումների մակարդակը, թե Զլատանի հետ և թե առանց նրա։ Այս ամենից բացի կա ավելի կարևոր հանգամանք, խոսքս Հենոյի ֆակտորի մասին է։ Շատ լավ գիտեք, որ այս երկու խաղացողը իրար մի հայացքից են հասկանում, Օբամեյանգի ներկայությունը Մխիթարյանի համար կդառնա լրացուցիչ մոտիվացիա ու այստեղ մեր կիսապաշտպանը կվերածվի ավելի հզոր դիսպետչերի։ Մի պահիշեք, թե ինչ էին անում նրանք Բորուսիայի մրցակիցների հետ, եթե պետք լինի, Օբամեյանգը կարող է զույգ կազմել Զլատանի հետ, իսկ Հենոն ու X ֆանտազիստը կգործեն ավելի խորքից։ Կարիկին հանգիստ թողնենք, Անդերը գրեթե անթերի է խաղում, իսկ ահա կենտրոնական հետքաշված կիսապաշտպանի խնդիրը Մանչեսթերում շարունակում է ակտուալ մնալ։ Մենք առաջարկում ենք Ռոմայի կիսապաշտպան Ռաջա Նայնգոլանի տարբերակը։ Եթե Մանչեսթերը չունենա բարձրակարգ box-to-box կիսապաշտպան, ապա առջևի գծի մասին մտածելը անիմաստ կլինի։ Իրականում Ռաջա Նայնգոլանը թույլ կողմեր գրեթե չունի, ինդոնեզացու արմատներով բելգիացին համակարգող ֆուտբոլիստ է, և հենակետային, և դիսպեչեր, և գնդակ խլող, և գրողներ խաղարկող, այս մարդը հոգնել չունի,
Ջերմին, նա անընդհատ շարժման մեջ է գտնվում, բավականին աշխատասեր է ու պայքարում է ցանկացած քառակուսու ու յուրաքանչյուր գնդակի համար։ Ռաջայի արկայությամբ Մանչեսթերը կկարողանա բալանս պահպանել պաշտպանության և հարձակման միջև։ Ի տարբերություն Պոգբայի, չի մտածում միայն Instagram-ի ու արտաքին տեսքի մասին, և ստեղծագործում է և սև աշխատանք կատարում։ Հավատացնում եմ, որ գերագնահատված Պոգբայից մի քանի անգամ ավելի ուժեղացող է։ Այս տրանսֆերը Մանչեսթերին օդի ու ջրի նման է հարկավոր։ Առանց նաև գոլանին ձեռք բերելու անիմաստ է մտածել Դիբալայի կամ ասենք Գրիսմանի մասին։ Գերագնահատված այս ֆուտբոլիստը իր արսենալում ունի բազում որակներ։ Նպաստել պաշտպանության ամրացմանը, պատասխանը բավականին շատ և ուժեղ, գնդակը խլելու հմտությունը, պատասխանը գրեթե անթերի, իսկ դե նրա հեռավոր դիրքերից հարվածների մասին կարծում եմ շատ լավ գիտեք։ Ընդամենը դիտենք Ինտերի դարպասը խփած գոլը։ Inter sbilanciata, Nainggolan fino in fondo, Nainggolan! La doppietta del ninja! 2-0 Roma! Անդերն ու Ռաջան միմյանց հրաշալի կլերացնեն։ Հենակետային գոտին անառիկ կպահեն ու լուրջ պրեսի կենթարկեն մրցակցի հենակետի կրակակետերը։ Բացի դրանից նրանք վստահությամբ գնդակներ կմատակարարեն արչևի գծի խաղացողներին։ Ինչ եք կարծում, ով կկարողանա փոխարինել Մորինյոին։ Վստահ եմ, որ Ժոզեն կմնա թիմի ղեկին նաև հաջորդ սեզոնում, սակայն սա ճակատագրական բաց թողում կլինի Մանչեսթերի ղեկավարների կողմից։ Ըստ մեզ, իդեալական տարբերակ կարող է համարվել Մոնակոյի ներկայիս գլխավոր մարզիչ Լեոնարդո Ժարդիմը։ Նա կարողանում է զանգվածային պաշտպանություն մշակել և սրա հետ մեկտեղ զարգացնել ստեղծագործ խաղը։ Բավականին խելացի մասնագետ է, նրա օրոք բացահայտվել են ու բացահայտվում են բազմ խաղացողներ։ Գրեք մեզ կոմենտներում այս մասին։ Գրեք նաև, թե ելով կարող է ուժեղացնել Մանչեսթերի կազմը։ Առաջարկեք ձեր տարբերակները, բացատրեք, թե ինչու եք հենց այդպես կարծում, և գրեք, թե կոնկրետ ինչ օգուտ կտա ձեր մատնանշած տարբերակը։ Իսկ մենք անհամբեր կսպասենք ձեր կարծիքներին։ Հետևեք նաև Arnsport.am կայքին, որտեղ կգտնեք Ժոզե Մորինյոյի վերջին կարծիքները Մխիթարյանի վերաբերյալ։ Չմոռանաք նաև, որ մեր գործընկեր Եվրոֆուտբոլը իր Facebook-յան էջում կազմակերպում է հետաքրքիր մրցույթներ։ Մասնակցեք խաղարկություններին ու շահեք մրցանակներ։ Մեզ ուշտվողը դուք եք, հարգելի բաժանորդներ, այնպես որ խնդրում ենք ակտիվ եղեք, մեզ իրոք պետք են ձեր հավանումները, կիսվեք տեսանյութով և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Շատ շուտով մեր թիմը կհատի 10,000-ի սահմանը, թիմ առանց որի Ինտերֆուտբոլը ուղակի չէր լինի։ Լավատես եղեք, կհանդիպենք։